տվան, բայց մի կարևոր հանգամանք կա, որը ես կուզենամ հատուկ արձանագրել այն, որ հայ առաքելական եկեղեցու պատմական դերակատարությունը մեր սահմանադրությունը ըստ էության ինքնին ամրագրել է, եւ շատ կարևոր է, որպեսզի պետության եւ եկեղեցու փոխհարաբերությունները իրոք ներդաշնակ լինեն։ Կարծում եմ այդ ներդաշնակությունը խաթարված է միանշանակ, որովհետեւ մենք դա բոլորս տեսնում ենք, այսինքն չտեսնել այդ ամենը չի կարելի, եւ կարծում եմ, թե եկեղեցին, թե պետությունը պետք է իրենց վերաբերելի բոլոր գործիքակազմերը կիրառելով փորձեն ոչ միայն իրենք ներդաշնակություն ձևավորել այդ հարաբերություններում, այլ ես ինքս որպես մարդու իրավունքների պաշտպան, այսինքն ապա քաղաքական մարմին, պատրաստ եմ նաեւ այդ կամուրջը հանդիսանալ բոլոր հնարավոր խնդիրները լուծելու տեսանկյունից, բնականաբար այստեղ երկու հնարավոր սուբյեկտներն են պետք է պահպանեն իրենց վերաբերելի թե կարգավորումները, թե գործիքակազմերը։ Կնարեք։ Դե, պետությունը շատ ավելի լայն հաստատություն է ընդհանրապես իրավունքի տեսության տեսանկյունից, բայց պետական իշխանությունը բնականաբար այդ պահին, հա, հատկապես պետական իշխանությունը, պետական, ուզում եք հիմա դասախոսություն կարդալ, թե ինչ է պետությունը։ Կարդացեք, հետաքրքիր է, որ ասում եք պետության եւ եկեղեցու փոխհարաբերությունները խաթարված են։ Այդ պետության մեջ նաեւ մենք ենք, մեր փոխհարաբերությունները խաթարված չեն։ Դուք կոնկրետ նշեք, ու՞մ հարաբերությունները խաթարված, եւ եթե կարելի է, երկու կողմից պաշտոնական դիրքորոշում է հնչել, ինչու են արգելել, եւ եկեղեցու պաշտոնական արձագանք է հնչել, թե ինչ է եղել իրականում։ Այս երկու փաստերը համադրելով դուք դիրքորոշումը ներկայացրեք։ Դարձյալ նորից կանդրադառնամ այն հանգամանքին, որ չանդրադառնալով նրան, թե իրավունքի կամ պետության տեսության տեսանկյունից ինչ է պետությունը, որովհետև դա շատ երկար դասախոսություն կընդհատի, ենթադրում եմ միգուցե դուք արդեն կարդացել եք, եթե նման հարց եք տալիս։ Կանդրադառնամ ընդհանուր, հա, այս հարցերին վերաբերելի հանգամանքներին։ Խնդրի վերաբերյալ կարող եմ խոսել, այո, յուրաքանչյուր կողմից պաշտոնապես դիրքորոշումը ստանալուց հետո, բայց նորից եմ ասում, այստեղ կարևոր չէ օրենքի տեսանկյունից, հա, հարցի լուծումը, որովհետև եթե նույնիսկ, հա, իրավունքի տեսանկյունից խնդրի լուծումը, օրինակ, հա, ձեզ այդքան հաջող չլինի կամ միգուցե որևէ այլ անձի հաջող չլինի, ես այստեղ շատ ավելի լայն խնդիր եմ տեսնում, մեծ խնդիր եմ տեսնում, եւ բնականաբար ես խաթարումների մասին չէի խոսում, ես խոսում էի ներդաշնակության անհրաժեշտության մասին, որը ցանկացած պետության տեսանկյունից կարևոր է։ Իհարկե, շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում բոլոր կրոնական կազմակերպությունները իրենց սկան հավասար, սա որպես մարդու իրավունքների պաշտպան ես հատուկ եմ արձանագրում, որովհետև մարդու իրավունքների պաշտպանության տեսանկյունից իրոք դա առաջնահերթ է, եւ պետք է նկատի ունենանք նաեւ այսօր աշխարհում առկա միջազգային չափանիշները, բայց դարձյալ ցանկացած սիմվոլիկ, հա, երևույթի նկատմամբ մեր վերաբերմունքը պետք է հենց այդ սիմվոլիկ երևույթին վերաբերելի կանոններով իրականացվի։ Ների գործողությունների հետ կապված մի 30-40 հոգով պատգամավոր էին ծայծում, մեկի աչքն էին հանում, ինչ գործը, ինչ է կարել ես մոսում։ Չեք տեսել մեր հայտարարությունը։ Երևի թե չեք տեսել, որ այսպիսի հարցեր կան։ Հանրարարություններ անում են, գործողություններ հստակ, ինչ է անում։ Կներեք, ինչ գործողություններ, կներեք, հելի քանի որ բոլորը այսպիսի հարցեր են տալիս, հիմա կուզենամ ձեզանից հասկանալ, դուք որպես քաղաքացի եւ որպես լրագրող, ինչ գործողություն եք չեք տեսել հայտարարությունը, նորից եմ ասում, շատ ուրեմն շատ պատահել, որ չեք տեսել հայտարարությունը, կներեք, մի վարկյան կներեք այս հարցին պատասխանեմ, հետո մնացել այլ հարցերին։ Ճիշտ ասած, շատ մանիպուլատիվ է այս հարցերի վերաբերյալ մարդու իրավունքների պաշտպանի հաստատության գործունեության վերաբերյալ ամբողջ մեդիադաշտում, իհարկե ոչ ամբողջ, բայց ընդհանուր առմամբ մեդիադաշտում եւ հանրային գործիչների, որոշ գործիչների կողմից արվող, այսպես, հա, ընդհանուր տարածվող տեղեկատվությունը, որովհետև օրինակ հենց այդ դեպքի հետ կապված մենք հայտարություն ենք տարածել, եւ ցավոք սրտի տարօրինակ է, երբ անձինք, օրինակ, հա, տեղեկանալով հայտարարության վերաբերյալ մեզ, օրինակ, գալիս են եւ մեղադրում են այն բանում, որ դուք որևէ հայտարարություն հարցի վերաբերյալ չեք իրականացրել։ Մի վարկյան կներեք, հելի հայտարարությունները գործնականում ոչինչ չեն փոխում։ Իսկ կներեք, մարդու իրավունքների ո՞ր պաշտպանի հայտարարություններն եք դուք համարում, որ գործնականում որևէ բան են փոխել։ Մարդու իրավունքների պաշտպանները, կներեք, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, կարծես թե նաև մեր հանրային ընկալումներն են սխալ, եւ ուրախ կլինեմ մենք վերաբերմունք չի ծերին։ Կներեք, թույլ տվեք պատասխանել ձեր հարցին, հարգելի լրագրող։ Թույլ տվեք պատասխանել ձեր հարցին։
մարդու իրավունքների պաշտպանի հայտարարությունները, խնդրում եմ նախ ուսումնասիրել նոր դրանց բացակայության վերաբերյալ դիրքորոշումներ արտահայտել, առաջնահերթ սա բոլորին կխնդրեմ, կոնկրետ դեպքի առնչությամբ, կոնկրետ դեպքի վեհապարի հետ կապված մենք հայտարարություն չենք տարածել, որովհետև ես նորից նշեցի, հարգելիներս, ես չեմ այն, կներեք, ես այն իրավասում Արմինը չեմ, որը պիտի այդ հարցի վերաբերյալ դիրքորոշում արտահայտի, ես նորից նշեցի, իմ իրավասությունը Հայաստանում բոլորի կրոնական համոզմունքների հավասարությունը երաշխավորելն է և այնպիսի միջավայր ձևավորելն է, որպիսի բոլոր կրոնական համոզմունքներ ունեցող մարդիկ իրենց անվտանգ զգան այդ միջավայրում։ Հիմա կոնկրետ դեպքի հետ կապված մենք տարածել ենք հայտարարություն, ընդ որում դատապարտել ենք ոչ միայն տվյալ պարագայում ընդհանրապես ուժի կիրառման հետ կապված հարցը, այլ պատգամավորների մասով ազատությունից զրկման հետ կապված գործիքակազմերը, որովհետև դա դատապարտել ենք ոչ թե առաջին անգամ, այլ արդեն որերորդ անգամ, և հենց դա է պատճառը, որ այդ հայտարարության տեքստում դա դիտարկել ենք շատ խնդրահարույց և նորից հորդորել ենք մշակել պատշաճ գործիքակազմեր խնդիրը լուծելու ուղղությամբ։ Այս դեպքի հետ կապված անում ենք, ինչու են քաղաքի տարբեր հատվածներում և սոցցանցերում շարունակ հայտնվում գրություններ, որ փնտրվում է մարդու իրավունքների պաշտպան։ Ես այս հարցին տարբեր ժամանակահատվածներում պատասխանելու, իմ պատասխանը չի փոխվել, կներկասնեք բովանդակային առումով, ինչ չենք արել, բովանդակային, ոչ թե պարզապես վերացական, գրությունները կարևոր չեն, վերացական չէ, բովանդակային, կոնկրետ կասեք, օրինակ, որ հարցի վերաբերյալ, ինչ պիտի անենք և չենք անել, և ես ես պատասխանեմ այդ հարցին։ Հենց նոր դրա վերաբերյալ էինք խոսում, հենց նոր խոսում էի դրա վերաբերյալ մեր հայտարարության մասին, կներեք, ներողություն, ունեք հարցեր դրասիք, մենք հենց նոր խոսում էինք այդ հարցի վերաբերյալ։ Որևէ թիրախավորում բնականաբար նորմալ չէ ոչ վեհապարին, ոչ ցանկացած այլ անձի, և բնականաբար դրա վերաբերյալ ես նաև տեսակ ազգային ժողովում հրապարակային խոսեցի, որ այստեղ անձերն էլ արդեն կապ չունեն, այստեղ ընդհանրապես երևույթը կապ ունի, և որևէ անձի թիրախավորում, լինի դա մարդու իրավունքների պաշտպան, լինի դա վեհապար, լինի գործադիր իշխանության ներկայացուցիչ օրենսդիր կամ ցանկացած այլ քաղաքացի, խնդրահարույց է։ Տիկին Մանասյան, դուք վերջին շրջանում Տավուշի հետ գյուղերի հետ կապված խորհրդարանում հայտարարեցիք, պատգամավորներից մեկը հարցրեց, սեփականության վկայականների հետ կապված հայտարարեցիք, որ պարզաբանումներ եք, եթե մոտավորապես այդ էր, որ պարզաբանումներ եք խնդրել պետական մարմիններից, մարդկանց սեփականության վկայականի և դրանց հետ կապված, և ուզում եմ հասկանալ, այնտեղ մարդիկ կան, որոնք ունեն սեփականության վկայականներ, դուք այստեղ սեփականության իրավունքի խախտման ուսումնասիրություն արվեց, ինչ կան դեպքեր, որ խախտվում է սեփականության իրավունքը, և ձեզ համար օրինակ պարզ է, թե ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայական, եթե դրանք իշխանությունը համարում է ադրբեջանական տարածքներ։ Սեփականության իրավունքի վկայականների հետ կապված մի փոքր այլ հարց էի ես իրականում բարձրացրել։ Ես բարձրացրել էի այն հարցը, որ անկախ նրանից անձինք ունեն սեփականության իրավունքի վկայական, թե չունեն սեփականության իրավունքի վկայական, նրանք պարտադիր պիտի բնականաբար ստանան փոխհատուցում։ Տեսեք, ընդհանրապես սեփականության իրավունքի սահմանափակման կամ սեփականությունից զրկման ինստիտուտը ինքը գոյություն ունեցող ինստիտուտ է, այսինքն ինքը տարածված ինստիտուտ է, պարզապես դրա հիմքերը պետք է նախ պատշաճ լինեն, և բացի դրանից նաև պիտի առաջին հերթին շատ կարևոր է այս փոխհատուցման հանգամանքը և այլն և այլն։ Հիմա փոխհատուցման տեսանկյունից ես անձամբ շատ լուրջ հաղորդակցություն եմ վարել անընդհատ պրոցեսի հենց սկզբից պետական իրավասում արմինների հետ, և պահանջել եմ, որպեսզի այդ փոխհատուցման գործիքակազմերը պարտադիր կիրառվեն, ընդ որում այն մեթոդաբանությամբ, որը հենց կարող է միջազգային չափանիշներին վերաբերելի լինել և այլն։ Ես ստացել եմ հավաստիացում, որ այդ տեսանկյունից չեն լինի խնդրահարույց իրավիճակներ, որովհետև պետական մարմինները պատրաստ են անձանց փոխհատուցում տրամադրել։ Ինչ վերաբերում է խնդրին վերաբերելի այլ հարցերին, ինչը փոխհատուցման հատվածն է ասում, բայց մարդիկ ընդունում են, որ դե ցույց են տալիս, և պետական մարմինները
արմիներն են չեն վերքում, որ այո, ունեն սեփականության վկայականը մոտ 5 տասնյակից ավել։ Եթե այդ տարածքները Հայաստանի դե յուրե տարածքներ չեն, օրինակ դուք փորձել եք ստանալ այդ հարցի պատասխանը, ինչպես են մարդիկ ստացել սեփականության վկայականներ, ինչպես է խախտվում նրանց իրավունքը։ Տեսեք, մեր մանդատը իրականում այդքան լայն չէ, եւ մենք բնականաբար ոչ բոլոր հարցերի հետ կապված ենք մեր ուսումնասիրությունները իրականացնում, եւ այս պարակայում մեր ուսումնասիրությունը կենտրոնացել է մարդկանց իրավունքների, կոնկրետ իրավունքի պաշտպանության վրա, մասնավորապես իրենց փոխհատուցում տրամադրելու դիտանկյունից, բայց նաեւ բնականաբար հարակից այդ հարցերը կարող են իսկ օրինակ երբ որ արդարադատության նախարարությունը ասում է ճշգրիտ չեն եղել այդ վկայականների դրման գործընթացը, դա իրենք հասցեատեր կարող են լինել այդ հարցին պատասխանելիս։ Երբ որ ասում են սխալ մունք եւ այլն, չեք կարծում, որ սա նախադեպ է հետագայում ցանկացած մեկի սեփականության իրավունքի ցուցելու համար։ Բնականաբար պետք է հնարավորինս սխալման վկայական տրամադրել։ Ես չեմ կարող դա ասել, որովհետև ես իրականում այդ հանգամանքներին տեղեկացված չեմ, օրինակ որ մարդկանց 50-ից ավելի մարդ իրենց սեփականությունը փորձում են, բայց իշխանությունը հայտարարում է, որ ամրինի են տվել, ապօրինի են տվել այդ վկայականները։ Ձեզ օրինակ որպես Հայաստանի ուզում ենք ցած, թե չէ։ Շնորհակալ եմ արձագանքի համար, ես ձեր հարցին փորձեմ շարունակել պատասխանել։ Իրականում մենք եթե այդքան լայն սկսենք խնդիրները ուսումնասիրել, բոլոր քաղաքացիների խնդիրները, մենք այդքան լայն պիտի ուսումնասիրենք եւ մանդատին վերաբերելի չի լինի։ Հետեւաբար մենք մանդատին վերաբերելի հարցերը ընտրում ենք եւ անդրադառնում ենք դրանց, եւ այս պարագայում համարել ենք, որ մեր մանդատին վերաբերելի խնդիրը սա է, բայց բնականաբար մենք հարակից մնացալ խնդիրներին անդրադարձ կարող ենք կատարել, պարզապես նկատի ունեցեք, որ այն պրոցեսները, որոնք ընթանում են, դրանք զուտ ներպետական պրոցեսներ չեն, եւ այս առումներով մարդու իրավունքների պաշտպանության հաստատությունները շատ սահմանափակ են իրենց գործողությունների համատեքստում։ Եթե դիտարկեք օրինակ միջազգային փորձը մարդու իրավունքների պաշտպանության ազգային հաստատությունների արտաքին հարաբերություններին վերաբերելի հարցերում հանդես գալու, նրանք կարելի ասել գրեթե հանդես չեն գալիս ինքնուրույն։ Շատ լավ, բայց դուք օրինակ ներքին այդ ձեր ուսումնասիրությունների կամ ունեցած ձեր ինֆորմացիայի արդյունքում ձեզ օրինակ դուք ունեք այդ հարցի պատասխանը, մարդկանց իվերչո այդ սեփականությունը, որ վերցվում է, դա Հայաստանի տարածքներում է տրվել, թե Ադրբեջանում։ Ես արդեն հարցին պատասխանեցի, այս մասով այսքանը, եւ եւս մի հարց կնարեք, այլ մարդիկ կան, կնարեք, դուք արդեն հարց տվել եք, էլի, եթե այլ մարդիկ կան հարց տալ։ Ինչո՞ւնը թերախավորում է հայաղաքելական եկեղեցին, դուք ասացիք, որ անջուր պետք է աստելության, ինչ եք ասում։ Ես խոսեցի ներդաշնակության վերաբերյալ, որը այդ ներդաշնակությունը պետք է լինի, ես իրականում խոսում եմ ընդհանուր, որովհետեւ թե պետությունը եւ թե նաեւ եկեղեցին մեզ համար, բոլորիս համար շատ կարեւոր սուբյեկտներ են, այդ թվում պետական իշխանությունը, այդ թվում պետական իշխանությունը հայարակելական եկեղեցին։ Հարգելիներս, դա այս պահին իմ մանդատին վերաբերելի հարց չէ, եթե ունեք մանդատին վերաբերելի հարցեր, կխնդրեմ դրանց արձագանքել։ Տեղյակ եք այդ վկայական ունեցող անձանցից քանիսն են համաձայնել վերցնել այդ փոխհատուցումը, մարդիկ ինչու չեն վերցնում, որովհետև կան մարդիկ, ովքեր նաև հարաժարվում են այդ փոխհատուցումից, իրենց այդ տեղեկությունները ունեք, իրենց հետ շփվում եք։ Ես այսպես ասեմ, իմ տարածքային ստորաբաժանման ղեկավարը անընդհատ կապի մեջ է քաղաքացիների հետ, մենք փորձում ենք ուշադրության կենտրոնում պահել խնդիրը, այս պահին ես քանի որ ես չեմ խնդրի, քանի որ ես չեմ, այսպես ասած, ինֆորմացիայի հիմնական տնօրինողը, ես հրապարակային դրա վերաբերյալ հանդես չեմ գա, որովհետև նաև խորհրդապահության ինստիտուտը կամ այդ գործնական պարագայում քաղաքացիներին վերաբերելի հարցերում ես չունեմ նրանցից համաձայնություն նշված խնդրի վերաբերյալ խոսելու, բայց բնականաբար կարծում եմ պատճառները դուք եք հրապարակային դաշտում լսել, այս առումով եթե ասելիք ունենան, կարծում եմ ճիշտ կլինի, կամ քաղաքացիների մտահոգությունները, որ թե ինչ հիմնավորումներով չեն վերցնում, ինչու, տեսնում եք այդպիսի ռիսկեր, որոնք իրենք են թվարկում անվտանգային։ Հարգելիներս, մեր ինստիտուտը ոչ թե մտահոգություններ կիսելու համար է, այլ մեր ինստիտուտը իրավունքների հետ կապված խնդիրներ տեսնելու պարագայում, իրավամանազատումից հետո։ Գիտեք, մեր ինստիտուտը իրավունքների հետ կապված խնդիրներ տեսնելու պարագայում, դրանք հասցեավորելն է ինստիտուտի հիմնական նպատակը, պաշտպանություն իրականացնելը, անվտանգային խնդիրները ես եմ ամեն օր բարձրացնում սահմանամերձ բնակավայրերի հետ կապված, եւ հաստատ ես այն անձը չեմ, ում պետք է նշված խնդրի վերաբերյալ հարց տալ, որովհետեւ իմ բոլոր հնարավոր թե հրապարակային զեկույցներում, այդ թվում սահմանամերձ բնակավայրերին առնչվող զեկույցներում եւ այլն, բնականաբար ես ինքս խոսում եմ, կյանքը ավելի անվտանգ կդառնա, ինչպես վստահեցնում է իշխանությունը։ Կնարեք, բայց ես հարցին վերաբերելի բոլոր հանգամանքներին կարծում եմ պատասխանեցի, եւ ավարտենք այսքանով, շնորհակալ եմ շատ։